Այսպես մեր մոտ արդեն օրվա երկրորդ կեսը ու ես գնում եմ աշխատանքի, բայց մինչ աշխատանքի հասնելը նախ ուզեցի ձեզ ողջունել, սկսեմ նոր վլոգ, իհարկե ու մաղթեմ ձեզ գեղեցիկ ու հիանալի օրվա ավարտ եւ իհարկե բարի դիտում ձեզ։ Իմ հրաշք հետևորդներ ջան, դե ինչ իստուք շնորհակալ մնալ ինձ հետ։ Ժողովուրդս, ուրեմն արագ անցնեմ ձեզ հետ ցույց տամ գնումները, թե ինչ են գնել։ Ու խանութի սովորական մեր ամենօրյա գնումները արդեն դու գիտեք։ Ուրեմն եկեք այս կողմից սկսենք։ Ուրեմն եկեք այստեղ ունենք, ասեմ որ երկու խանութից եմ գնել, չեկերը վերջում ձեզ հետ անպայման կտիսվեմ։ Սմբուկ, ուրեմն սա վարունգ մեկ հատ ինձ համար, այստեղ սովորական բուլոճկաներն են, 4 հատ հաց, 2 հատ բանան, հավքիթ 12 հատ այն կան։ Ուրեմն, այստեղ մեր թեյերը Արտուրիս արդեն դու գիտեք, դեղցի 6 հատ է։ Ուրեմն, մեղը, սա սովորական մեղը։ Ուրեմն, այստեղ ունենք կիվի, ուրեմն 6 հատ կիվի, գնացինք, այստեղ երշիկ սովորական։ Ուրեմն, այստեղ տեսնում եք, այսպես սա, ասեմ որ հնդկահավի բտիկներն է, տեսեք ինչ բուտիկա հնդկահավի։ Հիմա ես ձեզ ցույց տամ նաև այսպես, որ դուք տեսնեք, ուրեմն կիլոգրամը 2.99, ուրեմն տեսեք վերջիկինը 6.45, 6.45 ցեն, տեսեք 2 ու 2 կիլո ավելա, ուրեմն գնացինք։ Այստեղ ունենք այսպիսի վարունգ մարինատ, ուրեմն սա սովորական այդ կուբիկներն է արդեն բոլորիս ծանոթ հավի, ուրեմն պահաջոյացված լոլիկ, այս պահաջոյացված այս կուկուրուզը, ուրեմն եգիտացորենի հատիկներ, հայերեն խոսենք, ուրեմն սա ինչ որ ես սա ուրեմն ալդից եմ վերցնում, ինչ որ կիֆիրի նման շատ համեղ, ինձ շատ դուր է գալի, ինչ համար եմ վերցնում ու խմում եմ ես սա, ուրեմն թարմ կանաչի, սա շոկոլադնի պիրոժնիկները Արտուրի համար, կարտոֆիլ 5 կիլոգրամ այստեղ եւ իհարկե ջուրը, տեսեք ջուրը սա 6 լիտրա, իսկ սա 2 այսպես 6 ամեն մեկի մեջ 6 հատ, սա ասեմ որ գազով ջուրը, Արտուրս աշխատիչում ու ամուսինը 2 հատ, ու հիմա անցնենք չեկերը ձեզ հետ, ուրեմն ցույց տամ, ուրեմն տեսեք Կոնտինենտից չեկը, ասենք 2 խանութից են գնել, հիմա ձեզ ցույց տամ Կոնտինենտից չեկը, Կոնտինենտից կազմել է 7 եվրո 6 ցենտ, ուրեմն սա Կոնտինենտը, եւ Aldi-ից վարկյան ժողովուրդ ջան, ահա, եւ Aldi-ից, Aldi-ից եւ կազմել է հիմա վերջիկինը 15 եվրո 81 ցենտ մեր այսօրվա գնումները։ Ժողովուրդս, ուրեմն ամենաընտիր պահը առավոտյան սուրճը ամուսնուս հետ միասին, բայց Կոնտինենտում այս պահը շատ եմ սիրում, երբ որ գալիս ենք ամուսինս տան արին ու գալիս ենք միասին սրճելու։ Նո, արդեն գիտեք մեր սովորական սուրճը, հիմա վայելենք ու էլի անպայման ձեզ տեսնենք, թե որտեղից է միանում։ Ժողովուրդ ջան, իմ այսօրվա աղցանը ու տեստը ձեզ հետ ուզում եմ կիսվեմ։ Ուրեմն այստեղ ինչ ունենք, այստեղ ունենք կեֆիր, ուրեմն ասեմ որ կեֆիրի վրա ես ավելացրել եմ թարմ կարմիր բազուկ քերած վիճակում եւ վարունգ եւս քերած, ու ամենավերջում ավելացել եմ կանաչի առանց ոչ մի աղ եւ ոչ մի համեմունք, ուրեմն սա կլինի իմ այսօրվա, այսպես ասած օրվա, ամբողջ օրվա ճաշ այսօրվա, բայց միանշանակ սա ինձ համար շատ է ու ես այն կուտեմ մի քանի օրվա ընթացքում, դե ինչ ինձ բարի ախորժակ, դուք եւս փորձեք, պատրաստեք, ես ինձ տարբերակով ասեմ որ շատ համեղ է ու շատ նաեւ հագեցնող, դե բարի ախորժակ։ Սիրելիներս, տեսեք թե ինչ տեսարան եմ ձեզ համար նկարում, գեղեցկություն, ես ճմբո երկրորդ հարկից այս էս տեսարանը բացվում, տեսեք ինձ, որը տեսնեմ որպեսի նայեք, այստեղ էլ էսպիսի գեղեցիկ ծաղիկներ են այսպես առաջամասում, դե մենք էլ ինչպես միշտ սրճում ենք էլի, ես էլ մեր սուրճը, իմ ու ամուսուս են էլ ամուսինս, չուզես ձեզ բարևի ժողովուրդ ջան, не захотят поприветствовать моих подписчиков. Ты так быстро убрала камеру. Ага, вот, давай, поприветствуй эту. Ого, это другое дело. Я сами мега пожалуйста. Шут, ты сахарчик катара, а сама час рети пара. Эспрес гигантик, да мы кима, да мы не хотели эспрес тес. Вот это с ним на, ну это как лартен гита, кели ханут нера. Мы к мэр сурча вайлинг, у, эли тесем те вортарицем тесмя. Thank you.
Երեկոյան հաճելի զբոսանք Ջունգոյում սուրճը վայելեցինք ու ամուսինս այսպես Արտուրը մնացել է տանը, ասեմ, մենք այսպես ամուսիններով ենք դրսում ու մի փոքր այսպես ասած զբոսնենք ու հետո տեսնենք թե ինչ ենք անում. Շատ տեսեք, սենց ցուստան, ձեզ այնտեղ երեխաների համար նախատեսված այն էլ ամուսինս, այսպես ենք, հետո տեսնեմ ձեզ նաև. Այդ ձեզ ծանոթ վայրերը մեր է բերել, գրեթե չգիտեմ, մենք Ջունգոյ շատ ենք սիրում, որովհետև այստեղ շատ ավելի կոմֆորտ է, էլի մենք մեզ ավելի լավ ենք զգում կոմֆորտ զբոսնելու երեկոյան սուրճ վայելելու ու մեր տնից էլ այդքան հեռու չի, ոտքով ամուսինով այսպես ասած զբոսնում ենք, գալիս ենք, դե այսպես տեսնենք թե ինչ ենք անում ու էլի անպայման ձեզ կմենամ. Ժողովուրդս էս էլ Ջունգոյի մուտքն է. Зеленый, то справа, к примеру. Если красный, то слева должны пароходы. Ага. Да, что-то такое. Если это все цайкне живовод. Если какие-нибудь герецик цайкне, если смотри красным, найк. Герецку цен. А если релес песен, мед, воев, герецик, пальма, живовод. Лавна, ты... Шот сильно, шот. Այս ծաղկների մասն էլ խոսք չկա, այս գույնը սիրելի շատ լավն են, սիրուն են։ Հեշտ, արագ և շատ համեղ աղցան ծովախեց գետնի ծողիկներով։ Ուրեմն մեզ անհրաժեշտ է ծովախեց գետնի ծողիկներ, եգիպտացորենի հատիկներ, խաշած կարտոֆիլ, հավկիթ, սող, համեմունքներ, սև կարմիր պղպեղ աղ և իհարկե թարմ կանաչի։ Դե ինչ արդեն ասենք պատրաստմանը։ Գնացինք։ Հա, ու մոռացա ասեմ, որ ես ամենավերջում նաև ավելացնում եմ մի քանի կթալ թվասեր։ Պատրաստում եմ արդեն սմբուկով մինի ռուլետներ, ուրեմն այստեղ տարայի մեջ ես լցրել եմ մի քանի կթալ թթվասեր, վրան ավելացնում եմ կտրատած սխտոր, սև պղպեղ, կարմիր պղպեղ և իհարկե թարմ կանաչի։ Այս բոլորը խառնելու ենք, ուրեմն ստացվում է այսպիսի թթվասերային զանգված, ասեմ, որ մեր ռուլետի ռուլետիկների միջումն է։ Դե ինչ գնացինք, արդեն պատրաստմանը։ Ժողովուրդ ջան, ուզում եմ ձեզ հետ կիսվեմ, տեղեկացնեմ ձեզ, որ շատ շուտով Արտուրիս ծննդյան օրն է մոտենում, դառնում Արտուրը 14 տարեկան, չեք պատկերացնի, հավատս չի գալիս, որ իմ տղան արդեն այսքան մեծ է, մեծացել է ու դառնալու է 14 տարեկան, չգիտեմ, ինքը ինձ համար փոքր է ու ես չեմ պատկերացնում, որ ինքը այդքան արդեն 14 տարի դառնում, ինձ համար ինքը իմ պուտյուրիկ, իմ փոքրիկ, իմ համովիկ բալիկն է, երևի բոլոր մամաների համար, ինչքան էլ երեխեքը մեծանում են, մեկը իրանց համար մնում են փոքր, իմ դեպքում հաստատ հետ այդպես ասիրներս, ու ասեմ, որ ոչ մի պլան, այսպես ասած պլանավորված չկա, թե ծնունդը ոնց ենք անցկացնելու, նախ ասեմ, որ իմ Արտուրը ինքը մի քիչ այլ բնավորություն ունի ու մի քիչ այլ տիպի երեխա է։ Մենք երբեք ես ու ամուսինս մեր կարծիքը չենք թելադրել մեր Արտուրին։ Ինքը փոքրուց ունի իր կարծիքը, իր եսը, ու մենք իրեն այդպես ենք դաստիարակել, մեծացրել, ես էլ ամուսինս էլ, որ մենք մեր կամքը չենք թելադրում իրեն։ Ինքը ունի իր տեսակետը, իր կարծիքը ու ինքը դա արտահայտում է։ Քանի որ ինքը դեռ չի ասել ոնց ա ուզում իր ծնունդը նշենք,
Բայց մի բան հաստատ գիտեմ, որ տանը ինքը չի սիրում նշել ծնունդը, դա միանշանակ, որովհետև նման բան չի եղել, որ մենք տան նշենք փոքր ժամանակ, որ եղել է շատ փոքր, այդպես ասած փոքր ժամանակ հա նշել ենք տանը, բայց քանի մեծացավ ինքը այդքան արդեն չնախընտրեց տանը նշելու։ Այնպես որ չգիտեմ ոնց կանենք, ինչ, որտեղ, բայց հաստատ ձեզ համար կնկարեմ հետաքրքիր պոզիտիվ ծննդյան վլոգ, այնպես որ սպասեք ծննդյան վլոգի։ Դե ինչ, երևի շատ չբլբլացնեմ, որպեսզի չերկարացնեմ շատ, ավարտեմ իմ վլոգը ու ասեմ ձեզ, որ ես ձեզ բոլորիդ անչափ սիրում եմ, շնորհակալ եմ սիրելիներս, որ դուք կաք ու ես ունեմ ձեզ։ Դե ինչ, դուք մնացեք խաղաղությամբ, իսկ մենք անպայման կհանդիպենք իմ հետագա վլոգներում։ Պակա-պակա, չաո։